Կրթությունը պետք չէր դնել հարվածի տակ եւ վերնագրել կրթվելը նորաձև է։ Նորաձև կրթվածների հետևանքը, արդյունքը, ապագան խոստացած են, որ ասում են կա ապագա, այդ ապագան արդեն եկել ու մեր դռները ջարդում ա, ոչ թե թակում ա, այլ այդ դռները ջարդում ա։ Հիմիկ ես 25 տարվա մանկավարժ եմ, անցել եմ դպրոցի բոլոր փուլերով, ջոկատավարից մինչև տնօրեն։ Այն ժամանակվա 3 ստացող աշակերտը հիմիկվա 20 ստացողից շատ ավելի լավ գիտի։ Այնպես որ կրթվել, որ լավ ապրես, դա չի նշանակում հիմիկվա կրթությունը, որը չգիտես ինչի համար է, էլի, ինչ ծրագիր է, ինչ են ուզում ընդհանրապես անել, վերացնել, կներեք, մի քիչ ավելի ընդարձակվեմ, երբ որ մենք Ռաֆի էինք ուսումնասիրում դպրոցում աշակերտ եղած ժամանակ եւ անցնում էինք մաս-մաս, որտեղ մեզ ներարկում էին հայրենասիրություն, մարտական զենքերի սենյակ, բնություն եւ այլն, եւ այլն, եւ այլն։ Հիմա ոչինչ չկա, դրանց հիշող էլ չկա։ Այսինքն վերացնում են հիշողությունը, վերացնում են զարգանալու, հայրենասեր լինելու, երկրի համար մտահոգ, սրտացավ լինելու այդ ունակությունները։ Բաժանորդագրվեք Արմատ Մեդիայի ալիքներին սոցցանցերում։ Հետևեք մեզ նաև armatmedia.am կայքում։